Դերասանուհի Հիմ Մարիամ Ադամյանը եւ դերասան Միկա Խաթանյանը հրապարակել են համատեղ հոլովակ հայտնելով, որ սպասում են իրենց առաջնեկին։ Հրաշքին սպասելով հրապարակմանեկից գրել է Զույգը։ Հիշեցնենք, որ Մարիամն ու Միկան ամուսնացել են այս տարվա փետրվար ամսին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։